Բարև ձեզ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը վիրապետական աթոռներից մեկը Պոլսո հայոց Պատրիարքությունը ստեղծվել է միջնադարում Մեհմեդ II Սուլթանի նախաձեռնությամբ։ Գլխավոր նպատակներից մեկը եղել է հայերի ահռելի տնտեսական ներուժի կենտրոնացումը։ Պատրիարքությունը պատմականորեն մեծ դեր է ունեցել հայերի միավորման, կրթության կազմակերպման հարցում, հոգևոր մշակութային կյանքում։ Ինչպես է փոխվել Պոլսո Պատրիարքանի դերը պատմության ընթացքում և ինչ հանգամանքներով է դա պայմանավորված։ Թեմայի քննարկման համար տարբերակ հաղորդաշարի տաղավարում են Մաշտության Մատենադարանի ավագ գիտաշխատող Արմեն Տեր-Ստեփանյանը և թուրքագետ Ռուբեն Մելքոնյանը։ Բարև ձեզ։ Պոլսի Պատրիարքությունը որպես կառույց գոյություն ունի արդեն 555 տարի։ Այո։ Ինչ դեր ունի պատրիարքությունը, այսինքն ինչ դեր է ունեցել պատմության ընթացքում եւ այդ դերը ինչպես է փոխվել այսօր։ Ամենակարևոր տարբերությունը, փոփոխությունը, որ կար, դա այն էր, որ Ոսպանյան կայսրությունը կրոնապետություն էր եւ Սուլթանը ընդհանրապես կառավարությունը հարաբերվում էր ժողովրդների հետ իր դիապետության տակ գտնվող ըստ կրոնական պատկանելության եւ 15-րդ դարում ստեղծվել էին հենց կրոնական հենքով, այսպես կոչված միլետների սիստեմ, ազգերի սիստեմ, եւ Օսպանյան կայսրությունը ընդհանուր մինչեւ 19-րդ դարը ճանաչում էր 3 միլետի՝ հայ առաքելական, հույն ուղափար եւ հրեա։ Եվ միլետները կառավարվում էին պատրիարքարանների կողմից եւ պատրիարքներն էլ համարվում էին այդ միլետների ղեկավարները եւ պաստորեն կրոնական եւ աշխարհիկ, քանի որ Սուլթանը նրանց հետ էր շփվում ցանկացած հարցով եւ կրոնական եւ աշխարհիկ տարբեր խնդիրների համատեքստում։ Իսկ առաջնորդ թե ինչ է ասում։ Այո, դա համարվում է նաեւ, այո, այսպես ասած միլետ բաշը։ Եվ Թուրքիայի Հանրապետությունը 1923 թվականին ստեղծվելուց հետո կարևոր մի սկզբունք հռչակեց աշխարհիկությունը, լայիցիզմը, որով կրոնը անջատվեց եւ կրթությունից եւ պետական կառավարումից։ Սակայն շատ հետարքիր մի հակասություն առաջացավ, որ թուրքական հանրապետությունը, չնայած որ աշխարհիկ էր, բայց շարունակեց շփվել այդ նույն երեք ազգերի հետ կրկին պատրիարքարանի միջոցով, եւ պատրիարքարանի կարգավիճակը որոշակիորեն դարձավ անորոշ, քանի որ եթե Օսմանյան կայսրությունը նրանց դեֆակտո եւ դե յուրը ճանաչում էր, ապա աշխարհիկ Թուրքիայի Հանրապետությունը փաստորեն խախտում էր աշխարհիկության օրենքը եւ շփվում էր հոգեվոր առաջնորդների միջոցով։ Մինչդեռ նույն մուսուլման հոգեորականների դերակատարումը Թուրքիայի Հանրապետությունում արդեն ըստ էության հասել էր զրոյական մակարդակի, քանի որ աշխարհիկությունը համարվում էր պետական գաղափարախոսության կարևոր տարերից, քեմալիզմի կարևոր տարերից մեկը։ Եվ այդտեղ ի՞նչն է շատ հետաքրքիր, որ նաեւ ազգային համանդրություններ կասեցրել, չէ՞։ Ինչպես էր հարաբերվում այդ դեպքում։ Մինչև օրս էլ այդ հարաբերվելու հանգամանքը պատված է անորոշությամբ, եւ իրավական, եւ քաղաքական, որը առաջ է բերում տարատեսակ խնդիրներ, եւ կապված գույքի հետ, պատրիարքության, եւ կապված ուրեմն հիմնադրամների ղեկավարման հետ, որոնք այս կամ այն կերպ առնչվում են պատրիարքությանը եկեղեցիների հետ, մի խոսքով տարատեսակ ուրեմն խնդիրներ կան, եւ Թուրքիայի Հանրապետությունում կարելի ասել պատրիարքության հետ կապված կա ընդամենը մեկ օրենք, եթե այսպես ասենք, դա հագուստի մասին օրենքն է, սքեմի մասին օրենքը, համաձայն որի այն մարդ, որը ընտրվում է պատրիարք Թուրքիայի Հանրապետության կառավարության կողմից, հղում անելով այդ օրենքին, նրան թույլատրվում է հանրային վայրերում կրել սքեմ միայն պատրիարքին, իսկ մնացած հոգևորականները իրավունք չունեն եկեղեցուց դուրս, լինեն դրանք հույն հոգևորականներ, թե հրեա, թե հայ առաքելական, իրանք չունեն եկեղեցուց դուրս ուրեմն կրել սքեմ։ Եվ եթե Թուրքիայի կառավարությունը ճանաչում է մի անձի, որը կարող է կրել այդ հագուստը, ենթադրաբար այդ նույն անձին ճանաչում է նաև որպես պատրիարք եւ դեֆակտո ըստ էության նա համարվում է ճանաչված, եւ նաեւ այսպես չգրված օրենք կա, որ պատրիարքի ընտրությունից հետո Թուրքիայի կառավարությունը շնորհավորում են նրան, դա համարվում է նաև չգրված օրենքներով կառավարության կողմից ճանաչման փաստ, բայց նաև եղել են դեպքեր հանրապետության ընթացքում, երբ պատրիարքը ընտրվել է, սակայն Թուրքիայի կառավարությունը չի շնորհավորել ի նշան իր անհամաձայնությունը, օրինակ առաջին պատրիարքը Մեսրոպ Նարոյանը, որ ընտրվեց 1927 թվականին, երկար տարիներ Թուրքիայի կառավարությունը ըստ էության նրան չէր էլ ճանաչում, այսինքն չէր էլ շնորհավորել, եւ հայ ամայնքը շարունակում էր մնալ առկախ վիճակում։ Եվ ամենակարևոր
փոփոխություն է, թե կարելի ասել Օսմանյան շրջանից դեպի հանրապետական շրջան այն է, որ եթե Օսմանյան շրջանում պատրիարքությունը պատասխանատու էր ամբողջ կայսրության տարածքի հայության, եկեղեցիների 2000-ից ավել եւ այլ համար, ապա Թուրքիայի հանրապետությունում պատրիարքության ենթակայության տակ մնաց մոտավորապես 40 եկեղեցիներ, որոնցից մեծ մասը Ստամբուլում, եւ Ստամբուլից դուրս համայնքային կյանք կարելի ասել որպես այդպիսին չկա, չէ, եթե չհաշվենք Մալացիայում, Սեբաստիայում գոյատևած փոքրիկ հայերի խմբերը եւ Վաքֆլա գյուղի այդ փոքրատիվ հայ համայնքը, եւ փաստորեն դարձավ Պոլսայց պատրիարքությունը դե ֆակտո պատասխանատու Ստամբուլի հայության համար, եւ նրա իշխանությունը տարածվում էր Ստամբուլի եկեղեցիների եւ համայնքի վրա, չնայած որ պատրիարքները կապված իրենց անձից եւ իրենց պատասխանատվության զգացողությունից նաեւ տարբեր տարիներին որոշակի քայլեր էին անում գավառներում պահպանված հայության բեկորների ուղղությամբ, լինեն դրանք առաքելական, թե լինեն բռնի մամեդականացված, այնուամենայնիվ որոշ քայլեր արվում են, այսինքն պատրիարքը ինքը նաև շարունակում էր իրեն պատասխանատու զգալ գավառի հայության համար։ Պատմության ընթացքում շատ առումներ է փոխվել, որտեղ նախապես հիմնականում ճիշտ ասացիք, որտեղ տնտեսական դերը բավական մեծ է եղել, որտեղ ամբողջ Արևմտյան Հայաստանի թեմերի զգումարները հավաքվել են եւ ներկայացվել են պատրիարքարանին, եւ պատրիարքն է որոշել ինչպես ծախսել, բայց մյուս կողմից ամբողջ Արևմտյան Հայաստանի մշակութային զարթոնքը պայմանավորված եղել միայն պատրիարքանով, հատկապես իհարկե 18-րդ դարից սկսած Հովհաննես Կոլոտ եւ Հակոբյան պատրիարքների շնորհիվ։ Ձերարից մեկում մի շատ ուշագրավ հիշատակարան կա, որտեղ մանրամասն պատմում է, թե հայոց պատրիարքը ամեն մի սուլթանի ամեն մի երեխայի ծնվելու ժամանակ ինչ նվերներ պիտի տաներ, հունաս պատրիարքը ինչ նվերներ պիտի տաներ, հրյաների խախամ ինչ նվերներ պիտի տաներ, հարյուրով կին ունեին, անդադ երեխայեր ծնվում, ամեն մի երեխային այդքան նվերներ պիտի տանեին, այդ ամբողջ գումարները այդ գավառներից հավաքած գումարներից էր, իսկ դե չանեին, կարող էր ամենասարսափելի բաներ են, օրինակ սուլթաններից մեկը մի գիշերվա ընթացքում հազարավոր շիաների կոտոր էր տվեց, եւ նա ծրագիր ունի նաեւ հայերին կոտոր էր տալու, պատրիարքը կարողացավ Շեյխուլ Իսլամին կաշառելով եւ համոզելով կանխել տալ այդ կոտորածները։ Շատ քչերը երևի գիտեն Պոլսո պատրիարքության իրավասությունների շրջանակը, ինչ է, որքան է, ինչ իրավունքներ ունի, ինչ գործունեություն է ծավալում, այս ներկա կարգավիճակը ինչ իրավունքներ է, ինչ իրավունքներով է օժտում պատրիարքարանը, եւ արդյոք պատրիարքարանի կարգավիճակի փոփոխության վերաբերյալ ինչ որ հեռանկար կա, որտեվ եթե չեմ սխալվում, կար նաեւ տեղեկություն, որ Պոլսո պատրիարքարանը զբաղվում էր իր կարգավիճակի փոփոխության խնդրով։ Խնդրեմ, պարոն Մելքոյան։ Ինչպես ասացինք, Օսմանյան կայսրությունում պատրիարքարանը համարվում էր ազգի ղեկավար մարմինը, բայց հետագայում նաև ստեղծվել էր կարելի ասել աշխարհիկ կառավարման մի մարմին, եւ նրանք զուգահեռ էին իրականացնում գործունեությունը, եւ հետարքիր է, որ Թուրքիայի հանրապետությունում եւս մինչեւ 1960 թվականը նման մի մարմին կար, աշխարհիկ կառավարման վարչություն, որ ընտրվում էին համայնքի տարբեր խավերի ներկայացիչներ, եւ կարելի ասել չգրված, այսպես ասած, ազգային ժողովներ, որը կառավարում էր համայնքային տարբեր խնդիրներ։ Իսկ Թուրքիայի հանրապետությունում պատրիարքության կարգավիճակը եւ իրավասությունները հետեւյալներն են։ Նախ, ինչպես ասացի, պատրիարքան ունի կարգավիճակի լուրջ պրոբլեմ իրավական, քանի որ Թուրքիայի օրենսդրական դաշտում այդ ամենը ամրագրված չէ, այսինքն նրա կարգավիճակը, նույն պատրիարքի անձի կարգավիճակը որպես իրավունքի սուբյեկտ, եթե կարելի այսպես ասել, չկա, ամրագրված չէ, եւ շատ հաճախ գույքը եւ սկսած պատրիարքի ծառայական մեքենայից գրանցվում է նրա անունով, հետագայում կտակվում է հաջորդ պատրիարքին, այսինքն տարատեսակ այստեղ իրավական խնդիրներ կան, բայց կարևոր, այսպես ասած, հիմքը Լոզանի պայմանագիրն է, որով երեք փոքրամասնությունները, հայերը, հույները եւ հրեաները, Թուրքիայի հանրապետությունում ստացել են իրավունք կրթական, կրոնական, լեզվական եւ այլն։ Ահա այդ կրոնական իրավունքը տնորինում է հայ առաքելական քրիստոնեության հետևորդների համար հենց Պոլսո հայոց պատրիարքանը, որը պատասխանատու է
այդ 42 եկեղեցիների համար, մոտ 60,000 առաքելադավան հայերի համար եւ կազմակերպում է եւ այսպես ասած նրա իրավասությունը տարածվում է կրոնական ոլորտում, տարատեսակ կրոնական միջոցառումները, մկրտությունները, հարսանիքները եւ այլն եւ այլն, ինչպես նաեւ կան տարատեսակ հիմնադրամներ, որոնք տնօրինում են դպրոցները, որոնք կան համայնքում եւ պատրիարքությունը այնտեղ նույնպես որոշակի մասնակցություն ունի, բայց պատրիարքարանի եւ պատրիարքի նկատմամբ համայնքի կախվածությունը նաև մեծապես հիմնված է բարոյական նորմերի վրա, այսինքն եւ հոգեբանական, այսպես եթե կարելի ասել, տիրույթում է գտնվում, քանի որ օսպանյան տրադիցիայից շարունակությամբ պատրիարքին համարում են համայնքի ղեկավար, չնայած որ նա նման ֆունկցիա չունի, եւ դա ունի եւ դրական կողմ եւ բացասական կողմ։ Եթե համայնքի ղեկավարը միևնույն ժամանակ հոգևորական է ու մտնում է քաղաքական գործընթացների մեջ, դա խիստ բացասական է, ինչու մենք տեսնում ենք հիմա եւ ինչեւ տեսանք Մեսրոպ պատրիարքի ժամանակ, բայց եթե միևնույն ժամանակ համայնքի ղեկավարը ունի ազդեցություն համայնքում, դե ֆակտո համարվում է համայնքի լիդերը եւ կարողանում է տարատեսակ հարցեր, ուրեմն խնդիրներ լուծել, ապա դա խիստ դրական է եւ նման նախադեպեր մենք ունեցել ենք եւ Գարեգին Խաչատուրյան պատրիարքի ժամանակ 50-60 թվականներին եւ շնորհք արքեպիսկոպոս Գալուստյանի կառավարման ժամանակ, երբ նաեւ պատրիարքը լինելով համայնքի անվերապահ հեղինակություն կարողացել է համագործակցել աշխարհիկ մարմինների հետ, նույն այդ հիմնադրամների հետ, որոնք կառավարել են դպրոցները եւ տարատեսակ այլ կառույցներ, նույն աշխարհիկ հեղինակություն ունեցող, հեղինակություն վայելող մարդկանց հետ, ասենք գրողների, գործարարների եւ այլն, եւ հատկապես հետարքիրը 50-60 թվականներին պատրիարքը համագործակցել է ազգությամբ հայ պատգամավորների հետ, որոնք եղել են թուրքական մեջլիսի անդամ, եւ շնորհիվ օրինակ Մկրտիչ Էլեֆյան պատգամավորի եւ Գարեգին Խաչատուրյան պատրիարքի համագործակցության Ստամբուլում վերակառուցվել են եկեղեցիներ, Ստամբուլում հիմնվել է դպրոց, Սուրբ Խաչ դպրևանքը 56 թվականին, որտեղ եկել են ուսանելու գավառներում մնացած կիսաուծացած հայերի երեխաները, քրդախոս, թուրքախոս հայերի երեխաները, եւ բազմաթիվ հետարքիր այսպես նախաձեռնություններ են եղել, եւ դա եղել է շնորհիվ այդ ամենը։ Իսկ իրավական կարգավիճակը, եթե կարելի այսպես ասել, շատ հեղեղուկ վիճակում է, եւ եթե որպես հիմք կարող ենք ընդունել Լոզանի պայմանագիրը, որով թույլ է տրվում, որ հայերը ունենան դպրոցներ, հայերը ունենան եկեղեցիներ, եւ հայերը կարողանան օգտվել իրենց կրոնական իրավունքից, ասենք տոնելու զատիկը եւ այլն եւ այլն, եւ այդ ամեն ինչը իրականացվում է պատրիարքանի միջոցով։ Իսկ ինչ է հայտնի այդ կարգավիճակի փոփոխության համար տեղի ունեցող գործընթացներից, կա այդպիսի գործընթաց իրականում, ավելին պետք է մեզ այդպիսի գործընթաց։ Գիտեք, այստեղ մի կարեւոր խնդիր կա, որ չնայած Պոլսայց պատրիարքությունը Մարիաթոր Սուրբ Էջմիածնի 4 նվիրապետական աթոռներից մեկն է, բայց միևնույն ժամանակ շատ հարցեր կանոնակարգվում են թուրքական օրենսդրությամբ։ Մասնավորապես ամենակարևորը դա վերաբերում է պատրիարքի ընտրությանը։ Պատրիարքի ընտրության արտոնություն տալիս է Թուրքիայի ներքին գործերի նախարարությունը Ստամբուլի նահանգապետարանին, որտեղ էլ գտնվում է պատրիարքանը, եւ Ստամբուլի նահանգապետարանն է արտոնում անցկացնել քաղաքական ընտրություն, թե ոչ։ Այսինքն մենք մեծապես կախված ենք թուրքական իշխանությունների քմահաճույքից, եւ նրանք նման քմահաճույք ունեցել են, օրինակ 23 թվականից մինչեւ 27 թվականը չեն արտոնել պատրիարքի ընտրություն, 44-ից մինչեւ 50 թվականը չեն արտոնել պատրիարքի ընտրություն, հիմա էլ 2008-ից մինչեւ մեր օրերը պատրիարքի ընտրություն տեղի չի ունենում եւ շատ անորոշ վիճակ է, եւ կարգավիճակի փոփոխությունը, եթե կարելի ասել, այդ խոսակցությունները, որ կան, ինքնին բավական բարդ իրավական սարդոստայն է տանում այս խնդիրը, քանի որ բախվում են աշխարհիկության եւ հոգեվոր կառույցի խնդիրները, այսինքն Թուրքիան հենված է աշխարհիկ օրենքների վրա եւ բարթանում են այդ օրենսդրական դաշտի հիման վրա հոգեվոր մի կառույցի պատրիարքանի կարգավիճակի լուծելու խնդիրները, եւ այդ նույն խնդիրը վերաբերում է հունաց պատրիարքությանը, վերաբերում է հրեական
ուրեմն այդ հոգևոր կառույցին, բայց այնուամենայնիվ Եվրամիության անդամակցության այս գործընթացի համատեքստում որոշ պարտավորություններ կարող է պարտավորություններ ոչ միայն հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, այլև տարբեր ուրեմն կառույցների, կրոնական կառույցների, ասորիների, օրինակ դա փոքր ավելի դավանանքային խմբերի նկատմամբ, որը իհարկե թուրքական իշխանությունները բարեհաջող տապալել են այս ամբողջ գործընթացը, եւ հիմա ռեալ ուրեմն քայլեր այս կարգավիճակի հարցը փոխելու կամ կանոնակարգելու ուղղությամբ չկա, ընդհակառակը սա ավելի է գնում, խորանում է դեպի անորոշություն, եւ այդ անորոշությունից օգտվելով է, որ թուրքական իշխանությունները ըստ իրենց նպատակահարմարության որոշում են պատրիարքության ներքին գործերը եւ ամենակարևորը պատրիարքի ընտրության արտոնելու կամ չարտոնելու հարցը։ Մենք դեռ կվերադառնանք այդ հարցին։ Միջնադարում, երբ պատրիարքանը ստեղծվեց, հիմնական նպատակներից մեկն այն էր, որ հայ ժողովուրդը, արևմտյան Հայաստանում, Թուրքիայի տարածքում ապրող հայ ժողովուրդը ենթարկեր ոչ թե ամենայն հայոց կաթողիկոսությանը, այլ մի հոգևոր կենտրոնի, որը գտնվում էր իր տարածքում։ Հիմնական նպատակներից մեկը հայոց պատրիարքանի ստեղծման դա էր, եւ որոշ ժամանակ հետո, ասենք 18-րդ դարում, այնքան էր հայկական հայոց պատրիարքանի հեղինակությունը մեծացել, որ արդեն փորձում էր որոշում, թե ով է դառնալու Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոս։ Երբ որ թուրքերը կարողանում էին գրավել արևելյան Հայաստանը Երևանը, հետո ասենք 1821 թվականին, երբ որ գրավեց, բավական ժամանակ դրանից հետո փորձում էին որոշում, թե ով է դառնալու ամենայն հայոց կաթողիկոս։ Այդ մեկ, եւ երկրորդը, այդ որ խոսում էինք հարկերի, օրենքների, բաների մասին, չէ՞, չէին գործում, ժամանակներ ենք ունեցել մենք, որ ամիրանները կաշարկը տալով սուրթային, այն գումարը, որ պիտի պատրիարքը կաշարկը տար, ամիրաններ տալիս, ինքներ կառավարում պատրիարքանը, պատրիարքը մենք միջնադարում են եղել է բավական ժամանակներ, որ մենք չենք ունեցել ամիրաններն է ղեկավարել պատրիարքան եւ հոգեոր եւ աշխարհի կամուշ գործը։ Այսինքն ուրիշ բան է եղել գրված օրենքով, ուրիշ բան է եղել այն, ինչ որ կյանքում կիրառվել է, որտեղ գրվածը դեռ մեծ մասամբ չի կիրառվել, եւ շատ հաճախ նաեւ ոչ մի ուշադրություն չեն տվել, ուշադրություն չեն դարձրել, թե ինչ է գրված, եւ մինչեւ հիմա էլ այդ նույն բանը շարունակվում է, եւ մեսրոպ մուտակ հավանդաբար էլ փոխանցվում են որոշ մեխանիզմներ, եւ դրա համար շատ բարդեր հենց մեծ շնոր պատրիարքից մինչեւ մեսրոպ մուտաֆյանն էլ կառավարության հետ այդ հարաբերությունները, որտեղ էլի, ինչպես ասես պարոն Մելքոնյանը, հիմնականում հեղինակություն ունեցող մի քանի հայերի դանկրիներին առիթրական նա Շիրինօղլու մեծ հեղինակություն այսօր ունի, եւ ոչ միայն հայերի մոտ, այլ նաեւ թուրքերի մոտ հայերի միջոցով կարողում են այդ հեղինակով հայերի միջոցով պատրիարքանի հարցերը, ոչ միայն պատրիարքի, հայ ժողովրդի հարցերը, փորձահայության հարցերը լուծել։ Շատ լավ, փորձահայության հարցերը, ըստեյության խնդիրները բազմաթիվ են, դրանք այն խնդիրներն են, որոնք հիմնականում ունենում են հայկական գաղթօջախները։ Գումարած նաև այն հանգամանքը, որ իրենք ապրում են Թուրքիայում, որը աշխարհիկ պետությունից կամաց եւ դանդաղ վերածվում է արդեն իսլամական պետության, այսինքն փոխվում է, եւ մենք ամեն օր տեսնում ենք, թե ուր է գնում իսլամացման այդ գործընթացը։ Եվ այս կոնտեքստում շատ հետաքրքիր է դառնում նաև Պոլսո Պատրիարքարանի, ուրեմն, վիճակը, հայկական համայնքի վիճակը, եւ ամեն մեկը կարծես թե ինչ որ կերպ փորձում է հարմարվել այդ իրավիճակում։ Ինչ կարելի է սպասել Պոլսի Պատրիարքանի գործունեությունից այ հենց այս պահին։ Ոչ ոք չի կարող այդ հարցին պատասխանել, որովհետեւ կա մոտապես 30-40 միլիոնանոց մոլերանդ խավ թուրքական, որից 5 միլիոնը ադրբեջանցի են, որոնք անընդհատ գրգռում են այդ մոլերան թուրքերին հայերի դեմ, եւ շատ հաճախ ոչ թե իշխանություններն են այս կամ այն քայլը անում իրենց ցանկությամբ, բայց թուրքեն տալիս այդ մոլերան խավին։ Երբ որ ես Ստամբուլում մի անգամ մեսրոպ մուտաֆյանի զրուցում էի, ասեց, որ այդ ժամանակ միլիոնատեր մի ծագումով հրեա թուրք եւ դրսից մի հայ միլիոնատեր Թուրքիայի հետ կապված, երկաթուղու հետ կապված բանացուներ էին վարում, բայց ասեց խիստ գաղտնի է գնում, որովհետև եթե իմացան հանկարծ, այդ մոլերանդ խավը իշխանություններ կտապալի, ամեն ինչ կտապալի։ Թուրքիայում այդ մոլերանդ մուսուլմանների առկայությունը շատ է դեր կատարում Թուրքիայի այսօրվա քաղաքականության եւ դիրքորոշման վրա։ Գիտեք, այստեղ հարցը այսպես երկու կողմից կարող ենք դիտարկել, մի փոքր նաեւ օրինաչափության պարադոքսի
համատեքստում։ Օրինաչափությունը այն է, որ Թուրքիայում իրոք այդ մոդեռանդության զարգացման ընթացքում եւ հիմա, երբ մոդեռանդությունը կարող ենք ասել թե վակոխել է շատ ավելի ագրեսիվ ստադիա, ուրեմն հայերը եւ հատկապես հայ առաքելական եկեղեցու հետեւորդները միշտ եղել են թիրախի կարգավիճակում եւ ամենահարմար ու անկանելի թիրախը, այսինքն ցանկացած Թուրքիայի քաղաքացու մոլերանդ ազգային ամոլի համար շատ հեշտ է գտնել այդ թիրախը, դա եւ դպրոցական դասագրքերում է մատնացուցարված, որտեղ լի է այլատյացությունը, քարոզվում է եւ պետական քարոզչությունն է այդպիսին, եւ պետական պաշտոնյաների հռետորաբանությունն է այդպիսին, երբեմն անգամ շատ ավելի կոնկրետ, օրինակ ազգային ժողովում Թուրքիայի ներկայացվում են հայկական կամ քրիստոնեական կառույցների հասցեները, մատնացույց անելով, որ ահա սրանք մեր թիրախներն են եւ այլն, եւ ամեն անգամ տարբեր դեպքերից հետո եւ հայկական դպրոցների եւ հայկական եկեղեցիների վրա հայտնվում են սպառնալից գրություններ, պայթուցիկներ։ Գիտենք, որ Մեսրոպ Մութաֆյան Պատրիարքի նկատմամբ մահափորձ էր ծրագրված եղել այն նույն խմբավորման կողմից, որը իրականացրել էր Հրանտինքի սպանությունը։ Միշտ ապրիլի 24-ից հետո կամ օրինակ Ռոմի Պապի ելույթից հետո եկեղեցիների վրա հարձակումներ են տեղի ունենում, այսինքն սա օրինաչափություն է Թուրքիայում։ Վերջերս նաև Բունդեսթագի բանաձևի ընդունումից հետո հնչած սպառնալիքները, բայց սրան կարելի ասել համայնքը ադապտացվել է եւ կարելի ասել նաեւ գտել է որոշակի մեթոդներ այս ամենի հետ հաշտվելու, ասենք օրինակ այդ օրերին զգուշության միջոցառումներ են ձեռնարկվում եւ այլն եւ այլն, եւ որն է պարադոքսը, որ երբ որ նայում ենք Թուրքիայի հանրապետության պատմությանը, ապա այն ժամանակ, երբ իշխանության եղել են ընդգծված կրոնամետ գործիչներ կամ ուժեր, ասենք դրանք լինեն եւ Էրդողանը եւ Էրդողանի նախորդ կուսակցությունն ու գործիչները, օրինակ 90-ականներին լինելով իրենք կրոնամետ կամ կրոնամոլ, որոշակի ազատություն են տվել այլ կրոնական, ուրեմն կրոնին հետևող խմբերին։ Սա պարադոքս է, ասենք կարող են օգտագործել այդ նպատակով։ Գիտեք, իրենք հարցին մոտեցել են կրոնական տեսանկյունից, այսինքն իսլամը ինչպես է մոտենում քրիստոնեությանը, ինչպես է իսլամում ամրագրված քրիստոնյան եւ նրա իրավունքները, եւ օրինակ ճանաչել են, որ այո, քրիստոնյաները կարող են ունենալ եկեղեցիներ եւ նույնիսկ կարող են որոշակի արտոնություններ տալ կամ ինչ որ վերանորոգման հետ կապված ինչ որ քայլեր անել։ Եվ տեսեք, Աղթամարի Սուրբ Խաչ եկեղեցին ի վերջո վերանորոգվեց, ճիշտ է, եկեղեցու կարգավիճակ չստացավ, բայց խաչը տեղադրվեց իսլամամետ ուժի կառավարման ժամանակ, Էրդողանի կառավարման ժամանակ։ Սա կարող ենք համարել այդ պարադոքսներից մեկը, բայց երբ որ ուղղակի հպանցիկ հայացք ենք նետում Թուրքիայի պատմությանը եւ դիտարկում ենք դա հենց իսլամամետ ուժերի կառավարման շրջանը, ապա տեսնում ենք, որ նման ազատություններ կրոնական համայնքների նկատմամբ եղել են, բայց սա ոչ թե ընդհանուր Թուրքիայում այլատյացության մտնոլորտի նվազում է նշանակում, ոչ թե նշանակում է Թուրքիայում հակահայկականության հետընթաց կամ նվազում, այլ ընդհակառակը սա նշանակում է ձեր ճիշտ բնութագրմամբ Թուրքիայում կրոնական արմատականության աճ, երբ որ իրենք իրենց քաղաքացիներին դիտարկում են ոչ թե որպես Թուրքիայի իրավահավասար քաղաքացի, այլ դիտարկում են որպես հայ առաքելական, թուրք, մուսուլման, հույն ուղափառ եւ այլն եւ այլն, այսինքն սա ոտնահարում է առաջին հերթին թուրքական համանadrությունը, քանի որ բոլոր այդ թվում եւ հայերը իրավահավասար քաղաքացիներ են, իրավունք ունեն բոլոր աշխարհի պետության սկզբունքով, այո, իրավունք ունեն օգտվելու բոլոր իրավունքներից, բայց սա Թուրքիայում այսպես ասած ընդունված ոտնահարում է եւ այդպես էլ շարունակվում է։ Իսկ պատրիարքության կամ համայնքի քայլերը այս ամենին այսպես համակերպվելու դասական մեթոդներ կան եւ ոչ դասական, տարբերվող։ Դասական մեթոդները այդ ավելի հանդարտ հայտարարություններն են, իշխանություններին սիրաշայելու փորձերն են, որոնք երբևէ էֆեկտիվ չեն եղել եւ միևնույնն է, իշխանությունները հալածել են հայերին եւ միևնույնն է, վերաբերմունք եղել է բացասական, եւ կա ոչ դասական կամ այսպես ասած ավելի ըմբոստ դիրքորոշում, դա մոտարապես Հրանտինքի պահվածն է, մոտարապես այն խմբերն են, որոնք
ապրիլի 24-ին մասնակցում են մոմավառությանը, որոնք հանդես են գալիս, օրինակ, բանակում սպանված հայ ազգի զինծառայողի պաշտպանության խնդիրները, ակտիվիստներն են, որոնք այլ կարծիք ունեն։ Մեր հայ ազգի պատգամավորն էլ Կարո Փայլյանն է, որը Մեջլիսում հայտարարում է հայ համայնքին վերաբերող տարբեր խնդիրներ։ Մյուս պատգամավորը Սելինե Դողանը, որը չնայած քեմալական կուսակցության անդամ է, բայց կարողանում է հայտարարել, օրինակ, հայ համայնքին վերաբերող կրթական խնդիրներին վերաբերող, եկեղեցու հետ կապված տարբեր խնդիրներ։ Այս փոքր մի խումբ կա, որ ձևավորվում է, սա շատ ավելի հետաքրքիր եւ նրանց քայլերը շատ ավելի էֆեկտիվ են, ի դեպ։ Եթե Կարո Փայլյանի ելույթը եւ նրա հայտարարությունները պաշտպանում են գոնե ընդդիմադիր քուրդ պատգամավորները եւ դրա էֆեկտիվությունը լինում է, համենայն դեպս Թուրքիայի խորհրդանանում հնչեցվում է հայ համայնքին վերաբերող կոնկրետ հարց, թե ինչու է սա այսպես։ Եվ պատգամավորի հարցին ստիպված է պատասխանել Թուրք նախարարը։ Ապա համայնքի այն հին մեթոդը, զգուշավոր, այսպես գովերքելով իշխանություններին եւ այլն, դա այլևս էֆեկտիվ չէ եւ նույնիսկ իշխանություններին չի հետարկում այդ մեթոդը։ Լավ, գանք մեր ամենացավոտ թեմային, դա պատրիարքի ընտրության թեման է։ Գործող պատրիարք չկա, որպես այդպիսին, հայտնի է, որ Մեսրոպ արքեպիսկոպոս Մութաֆյանը անգործունյա է, եւ դա խաթարում է մի շատ կարևոր բան, երբ որ պատասխանատվություն այնտեղ իրավամբ որևէ մեկը չի կրում։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը բազմիցս հորդորել է անպայման անցկացնել պատրիարքի ընտրություն եւ փոխել իրավիճակը, բայց այդ հորդորները ինչ որ առումով տեղ չեն հասել, գուցե նաեւ այն պատճառով, որ Ստամբուլի քաղաքային տեղական իշխանությունները նաև արգելեցին այդ ընտրությունները անցկացնել, օգտագործելով հենց համայնքի տարաձայնությունները, այսպես ձևակերպենք, որտեղ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ համայնքի ներսում կան տարաձայնություններ եւ բավական խորը տարաձայնություններ։ Ինչպես եք պատկերացնում այս հարցի ելքը։ Մենք Պոլսում ունենալու ենք վերջապես պատրիարք, համայնքը կարողանալու է հաղթահարել իր տարաձայնությունները, թե ոչ։ Ցավոք սրտի այս պրոցեսը բախվեց տարատեսակ շահախնդրությունների եւ այդ ձգձգումը վերածվեց անգամ զավեշտի։ Նախ նշվում էր, որ համայնքից դիմել են Ստամբուլի նահանգապետարան, խնդրելով արտոնել պատրիարքի ընտրություն։ Հետո պարզվեց, որ մեկ այլ դիմում էլ եղել, որտեղ խնդրել են արտոնել աթոռակից պատրիարքի ընտրություն, եւ հանգապետարանը մերժել է, ասելով կողմնորոշվեք, թե ի վերջո ինչ եք ուզում։ Դրանից հետո անընդհատ խոսում էր, որ անընդհատ դիմումներ պետք է ուղարկվեին, հետո ասում են, չէ, դիմում չի եղել, եւ ի վերջո ընտրվեց շատ կասկածելի պարագայում մի որոշում, մի ուղի ընտրել փոխանորդ, եւ շատ փոքր թվով, կարծեմ 8 հոկանոց մի խումբ ընտրեց Արամ Աթեշյանին որպես պատրիարքական փոխանորդ, բայց այն նպատակով, որ կազմակերպվեն պատրիարքական ընտրություններ։ Նույնիսկ այնտեղ մի պահ եղավ նախընտրական շրջան, հայտնվեցին թեկնածուներ, սկսվեց որոշակի գործընթաց, բայց այդ ամենը ավարտվեց ուրեմն անհաջողությամբ։ Եվ հոգևոր այսպես դիտանկյունից եթե նայենք, իրոք անհասկանալի է, որ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում գումարված Գերագույն Հոգևոր Խորհրդի որոշումները եւ ամենայն հայոց հայրապետի հորդորը անցկացնել ընտրություններ ըստ էության մնում են անպատասխան։ Իսկ հայոց հայրապետի հորդորը եւ խոսքը պետք է լինի ցանկացած հայ առաքելական քրիստոնյայի համար անվիճելի եւ անքննարկելի, ուրեմն, կարգադրություն, որին մենք պետք է հետևենք։ Եվ մանավանդ, որ խոսքը վերաբերում է նորմալ գործընթացի, ընտրել քաղաքալի։ Եթե այս հարցին մոտենում ենք, ուրեմն, քաղաքական տեսանկյունից, ապա համայնքում եղած խնդիրները խորանում են, քանի որ, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, չկա ի վերջո պատասխանատու։ Կա փոխանորդ, որին մի մասը համայնքի չի ընդունում, մի խումբ ընդունում է, և նրա բանականաբար որոշումները չեն կարող տարածվել ամբողջ համայնքի վրա։ Երկրորդ, այդ փոխանորդը ըստ էության ընտրված չէ ժողովրդի կողմից, ուստի ունի լեգիտիմության խնդիր։ Նախորդ պատրիարքները ավելի համարձակ էին, որովհետև ի վերջո ընտրված էր համայնքի շահերը, նրանք կարող էին համայնքի անունից ելույթ ունենալ
եւ նույնիսկ ուղերձներ հղել եւ այլն եւ այլն։ Իսկ փաստորեն ներկայիս փոխանորդը օշտված չէ այդ լիազորությամբ եւ այս պարագայում ներկա վիճակում եւ հայ-թուրքական հարաբերությունների համատեքստում եւ Թուրքիայում խորացող այս խնդիրների համատեքստում այս վիճակը բավական վտանգավոր է եւ վերաբերում է ամբողջ հայությանը Ստամբուլի եւ ինչպես տեսանք վերաբերում է ամբողջ հայությանը Բունդեստագի որոշումից հետո, այսինքն Արամ Աթեշյանը արեց մի հայտարարություն, հա, հայտնի նամակը Էրդողանին, որտեղ նա պաստորեն ամբողջ հայության տեսակետին դեմ գնաց, առաջին հերթին նաև հայոց հայրապետի տեսակետին, որը ողջունում էր Բունդեստագի որոշումը, բայց սրանով այսպես ամբողջ ողբերգությունը չի ավարտվում, միջապես ծագեց համայնքից ընդվզում ընդամենը մեկ ժամ հետո եւ հենքը այն էր, որ Արամ Աթեշյանը չի ներկայացնում համայնքը, այս ամենաողբերգականն է, այսինքն պարակտումը համայնքի խորանում է եւ այսքա թուրքական իշխանությունը հասնում է իր նպատակին, միանշանակ այն ինչ որ երազում էր, այն ինչ որ ծրագրեր էր նույն դարերով, ինքը հասնում է իր նպատակին ցավոք սրտի մեր օգնությամբ, ուստի ես կարծում եմ, որ համազգային խնդիր է եւ րոպե առաջ հրամայական ուղակի անցկացնել գահակալի ընտրություն եւ ով որ կընտրվի, դա կլինի Արամ Աթեշյանը, թե կլինի մեկ ուրիշը, կդառնա պատասխանատու, նա էլ կոչտվի լեգիտիմությամբ եւ նա էլ կկարողանա համայնքի խնդիրները տանել դեպի լուծման դաշտ։ Այստեղ անձի խնդիրը ամենևին չէ, այստեղ աթոռի խնդիրն է, նվիրապետական աթոռի խնդիրն է եւ այդ աթոռի պատասխանատվությանը հանձնված 60 հազարանոց հայ համայնքի խնդիրն է, 60 հազար օֆիցիալ, իսկ ոչ օֆիցիալ ինչքան հայության խնդիր կա, որի պատասխանատուն պատրիարքն է, դա էլ արդեն այլ խոսակցության թեմա, այսինքն սա կարծում եմ ոչ թե զուտ պաշտոնի կամ գահի խնդիր, այլ սա հայապահպանության կոնկրետ տարերով օշտված խնդիր է, որովհետև Թուրքիայի հայության տարբեր խնդիրներ այսօր օրհասական վիճակում են, լինի դա հայախոսության մակարդակը, լինի դպրոցների վիճակը, լինի ուրեմն խառնամուսնությունների վիճակը եւ տարբեր այլ խնդիրներ, եւ այսօր Թուրքիայում մենք մեր համայնքը այսքան տարի պահենք գլխատված հանուն անձնական շահախնդրությունների, սա ուղղակի անթույլատրելի է ամբողջ հայ ժողովրդի առաջ իրականացված ոչ ճիշտ քայլը։ Լավ, իսկ ելքը ո՞րն է։ Ցավոք սրտի մենք այս մեր քննարկումը ցույց տվեց, որ պատրիարքի ընտրության իրավունք տալիս է Ստամբուլի նահանգապետարանը, բայց պետք է լինի պահանջ, պահանջը ներկայացնում է համայնքը, համայնքը այդ պահանջը ներկայացրել է բազմիցս եւ ուրեմն պատրիարքության միջոցով եւ առանձին խմբերի միջոցով իմ ունեցած տվյալներով մի քանի անգամ ստորագրահ հավաք է եղել, ես նույնիսկ հիշում եմ վերնագիրը, պահանջում եմ իմ պատրիարքին, պահանջում եմ պատրիարք ընտրելու իրավունքս եւ այլն, այս վերնագրերով ստորագրահ հավաք են եղել եւ ցավոք սրտի հիմա էլ է ստորագրահ հավաք տեղի ունենում Աթեշյանի դեմ իմ ունեցած տվյալներով, բավական բազմամարդ, այսպես ասած, ստորագրահ հավաք է ընդդեմ Աթեշյանի կապված նրա այս հայտնի նամակի հետ, բայց Էջմիածինն էլ ունի, այսինքն Ստամբուլի համայնքը, Ստամբուլի պատրիարքությունը Էջմիածինի նկատմամբ ունի բարոյական պարտավորություն կամ կախվածություն, եւ Էջմիածինի հորդորը դա ոչ թե սովորական հորդոր է, այլ դա կարծում եմ ավելին է, քան տարատեսակ կանոնադրական նորմերը եւ հայոց հայրապետի խոսքն էլ ավելին է, քան ցանկացած թուրք նահանգապետի հրահանգը կամ, չգիտեմ, որոշումը, եւ ցանկացած հայ քրիստոնյա պետք է հետեւի այդ հորդորին, այսինքն համայնքը դա կարող է կազմակերպել այն ամենայնը, համայնքը պետք է կազմակերպի, ես կարծում եմ հատկապես Աթեշյանի այս նամակից հետո այդ խնդիրը էլ ավելի կխորանա, եւ եթե ամենահայոց կաթողիկոսի հորդորը ավելի հրապարակային լինի, ոչ միայն Գերագույն Հոգևոր Խորհրդի շրջանակներում, այլև ուղերձ լինի, քիչ չէ, բայց եթե ուղերձ լինի, օրինակ եթե տեղ գտնի այդ ուղերձը մամուլում եւ թուրքահայ մամուլում, որ ամենայն հայոց կաթողիկոս կոչ է անում անցկացնել ընտրություններ, ես կարծում եմ, որ սայլը տեղից կարող է շարժվել եւ ուղակի համայնքը կկարողանա իրականացնել իր ամենակենսական խնդիրը, անցկացնել ընտրություն, իսկ այն, որ Աթեշյանը թուրքական իշխանությունների համար ձեռնտու թեկնածու է,
դա շատ ակնհայտ, դա սպիտակ թելով է կարկատած այդ խնդիրը, բոլորի համար է տեսանելի, բայց մենք չպետք է նաև առաջնորդենք այն տեսանկյունից, թե եթե իշխանությունների համար հաճելի թեկնածու չի, ուրեմն շանս չունի ընտրվելու։ Տարբեր պատրիարքներ նախորդ թուրքական իշխանությունների համար հաճելի չեն եղել։ Օրինակ Մեսրոպ Նարոյանը, ինչպես ասացին, կառավարությունը չեր էլ ընդունում։ Շնորհք պատրիարքի դեպքում շատ որոշիչ է եղել ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջինի կամքը, քանի որ Վազգեն առաջինը ոչ բացահայտ, այնուամենայնիվ ի ցույց է դրել իր համակրանքը թեկնածուներից մեկի, շնորհք արքեպիսկոպոսի նկատմամբ, եւ դա որոշիչ է եղել ընտրության ժամանակ։ Մեսրոպ Մութաֆյանը նույն, մինչև ընտրվելը լուրջ խնդիրներ ուներ կառավարության հետ, ընտրությունից հետո նրա հարաբերությունները կարգավորեցին, բայց նա անցանկալի թեկնածու էր եւ ընդ որում շատ երիտասարդ, 40 տարեկանում եկ արծեն պատմության մեջ ամենաերիտասարդ պատրիարքն է եղել։ Այսինքն այսպես կարծրատիպեր կան, որ եթե թուրքական իշխանությունները չուզեն, չի լինի, ով ուզում է լինի եւ այլն, սրանք կեղծ կարծրատիպեր են եւ կարելի է հակառակը ապացուցող հազարավոր օրինակներ ի ցույց դնել։ Եվ կարծում եմ նաև, որ համայնքի, այսպես ասած, ղեկավարը կամ պատրիարքը այնուամենայնիվ պետք է թուրքական իրականության հետ հաշտվի։ Այսինքն ես այն կարծիքին չեմ, որ եթե Աթեշյանի փոխարեն մեկ ուրիշ գաղական լիներ, նա անելու էր շատ կոպիտ հայտարարություններ ընդդեմ Թուրքիայի, ոչ, բայց նա օշտված լինելով համայնքի ձայնով, լեգիտիմությամբ, կկարողանար որոշակի, այսպես ասած, կարգավորող կամ միգուցե կրքերը հանդարտեցնող դեր խաղալ, եւ նախորդ պատրիարքների գործունեությունը դրա ապացույցն է։ Մենք տեսել ենք, թե ինչպեսի դժնդակ տարիներին հայոց պատրիարքները ինչպես են կարողացել խուսափել ուղիղ հայտարարություններից, եւ Արամ Աթեշյանի այս նամակը ինչու առաջացրեց համազգային, եթե կարելի ասել, համահայկական վրդովում, որովհետեւ աննախադեպ էր պատմության ընթացքում իր այս աստիճանի թուրքասեր բովանդակությամբ եւ ուղակի թուրքական կեղծ պատմագրության կրկնօրինակն էր։ Շատ պարզունակ չեն Արամ արքեպիսկոպոս Աթեշյանին ուղված մեղադրանքները թրքամետության վերաբերյալ։ Ինչու եմ ես սա ասում, որովհետեւ դա ամենահեշտ ձևն է մարդուն բացահայտ մեղադրանք ներկայացնել թրքամետության համար, այն դեպքում, երբ մեր ասած, նշած հայտնի նամակը, ես այնքան էլ հայտնի չէի անվանի, որովհետև պաշտոնական որևէ կայքում հրապարակված չէ, պաշտոնապես որևէ տեղ այդ նամակը չկա, կա տեղեկություն, որ եղել է այդպիսի նամակ, որը հավանաբար տպագրվել է, չգիտեմ, ինչ-որ լրատվամիջոցում, եւ այդ նամակը հայտնվել է ակոսում, եւ հարց է, թե ով է թարգմանել, թարգմանության որակը, ընտրված բառերը, սրանք բոլորը այլ կարգի ուրեմն հարցեր են։ Այսինքն նամակ որպես այդպիսին պաշտոնական գոյություն չունի։ Հիմա ձեր կարծիքով Արամ Աթեշյանը կարող էր օգտագործվել նույն թուրքական կառավարության կողմից, ուրեմն կանխավ գրված սցենարով, որ այսպես կարող է լինել։ Իհարկե, այստեղ հարցը հենց Աթեշյանի անձի մեջ է, որովհետև 1965 թվականի, երբ որ Երևանում Եղերնի հիսնանակ էին նշում, հողերը բավելով շատ մեծ ուներ, Ստամբուլում եղել է պրեսկոնֆերանս, որը վարել է Շնոր Պատրիարքը, վերջանալու ժամանակ ինձ պատմել է Մեսրոպ Մութաֆյանը, վերջանալու ժամանակ մի թուրք լրագրող հարցնում է Շնոր Պատրիարքին, դուք իսկապես ընդունում եք, որ ցեղասպանչին է եղել։ Շնոր Պատրիարքը սկզբում չլսելու է տալիս, հետո նույն այդ թղթակիցը վերջում ավելի կոպի ձևով ասում, հիմա դուք ինչ չպատասխանեցիք, դուք ընդունում եք ցեղասպանությունը, թե չէ։ Եվ Շնոր Պատրիարքը շատ զայրացած նայելով այդ թղթակցին ասում է, գնացեք իմ գյուղը, կամուրջով պիտի անցնեք, կամուրջի ձախ կողմում մի թումբ է, այդ թմբի տակ իմ բոլոր ազգականների ոսկորներն են զոհված մեծ եղերնի ժամանակ, եւ դուք առանց ամաչելու ասում եք, թե ես ընդունում եմ ցեղասպանությունը, չէ, ասում է Թուրքիայում։ Եվ այդ մասին թերթեր իհարկե լռում են, ոչ մի ման չեն գրում, բայց մեծարանքի խոսքեր են գրում Շնոր Պատրիարքի հասցեին, մյուս հարցերի պատասխանները գրում են մեծարանքի խոսքերով, իհարկե այդ հարցին հուսափելով։ Այսինքն կարելի էր անգամ Թուրքիայում համարձակ լինել եւ շատերի ավելի համակրակ կվայելել։ Ես նամակի իսկության հետ կապված կարող եմ ասել, որ մինչ օրս պատրիարքությունը ոչ մի հայտարարությամբ չի հերքել
այդ նամակը։ Բայց կներեք, մեր եպիսկոպոսներից մեկը Շիրակի թեմի առաջնորդը ասաց, որ նրա հագին կրակ է, շապիկ է։ Այս կոնտեքստն էլ նկատի ունենանք, այս կպահպանում է լրություն, միգուցե դրա համար կա օբյեկտիվ ինչ որ իրավիճակ։ Մեծ հարգանք ունենալով Միքայել Սրբազանի նկատմամբ, ես ուղղակի կարող եմ ասել, արդյոք կրակե շապիկ չկար Սավեն Պատրիարքի հագին 1916 թվականին, երբ Պատրիարքը Օսմանյան կայացնում երի թուրքերի կառավարման ժամանակ իր բոլոր նամակները ստորագրում էր Սքագիր Պատրիարք Հայոց, Վշտակիր Պատրիարք Հայոց, արդյոք կրակե շապիկի մեջ չէր, երբ որ նա հենց ինքը աքսորվեց Սավեն Պատրիարքը, բռնելով գաղտի ճանապարհը, կիսելով իր ազգի ճակատագիրը, արդյոք 65 թվականին շնորհք Պատրիարք կրակե շապիկ չէր ակտում, արդյոք 90-ականներին, երբ տեղի էր ունենում Ղարաբաղյան ազատագրումը, Պատրիարքությունը ծանր վիճակում չէր, երբ Շուշիի ազատագրումից հետո ուղղակի Պատրիարքության վրա տեղի էր ունենում սարսափելի հարձակում, բայց նման բովանդակությամբ նամակներ այդ ժամանակ երբեք չեն եղել, և կարծեմ թեկնածուներից մյուսները, ովքեր որ Պատրիարքը կնգահի թեկնածու են եղել, բոլորն էլ ըստ էության ուրեմն հանդես են եկել հայտարարության, որ իրենք գիտակցաբար են գնում, աչքի առաջ ունենալով, որ կարող են նաև ենթարկվել հալածանքների, ընդհուպ մինչև ֆիզիկական հաշվի առդար։ Եվ կարծում եմ միայն այդ երեք թեկնածուները չեն, կան երևի այլ եպիսկոպոսներ, որոնց իրավունք կվերապահվի մասնակցել պատրիարքական ընտրություններին, բայց նրանցից մի քանիսը հրաժարվել են չուզենալով գնալ այդ ինքնազոհությանը։ Ես կարծում եմ, որ սա ինքնազոհություն է, ամեն դեպքում Պոլսում Պատրիարք Հայոց Պատրիարք դառնալը, դա իրոք վտանգավոր, ուրեմն, և ինքնակամ դեպի պոտենցիալ հնարավոր մահ գնացող ճանապարհ է, և այդ ճանապարհին կարող է գնալ միայն խիզախը, կարող է գնալ միայն անձը, ովը համակված է համազգային խնդիրներով, և ով վստահ է, որ կարողանալու է ազգի և եկեղեցու համար օգտակար դեր կատարել։ Խրիմյան հայրիկին բերում է ցարի սուրանդակը հրաման հայկան դպրոցների փակվելու մասին, հարցնում է իր տեղականին, ասում է, ինչ գրված է այդ բանի մեջ, հրատակի մեջ, ասում են, դե ցարը հրամայել է, որ հայկան դպրոցները պիտի փակվեն, տվեք ձեռքս, ասում են, տալիս են հրավարտակը, այդ սուրանդակի արջենն են նետոս են փաշոլ, միակ երևի ռուսերեն բառն է, որ ինքը իմացել է, փաշոլ, կարծում եք նա չէր վախենում, որ իրեն կարող է չաքսորեն, բայց նա գիտե, որ ինքը իրավունք չունի համաձայնություն տալու այդ հրամանին, այսինքն մարդու կերպարը այստեղ շատ կարևոր դեր է կատարում, և մի բանն էլ խորդային տարիներից Վազգեն առաջին, որ պիտի դառնար կաթողիկոս, հայտարարել են, դե մեր օրենքով բոլոր եպիսկոպոսները պիտի դառնան, և ամենամեծ հեղինակություն այդ ժամանակ ուներ Երուսաղեմի պատրիարքը, և շշուկներ կային, որ ամենահավանական թեկնածուն հայոց մնան հայոց կաթողիկոս դառնալու Երուսաղեմի պատրիարքն է, պատրիարքը չուզելով սովետական միություն գար, հատուկ խորդային միություն չուզելով գար, մի 4-5 ամիս անհետ կորավ, ոչ մի չէին կարողանում պարզել, այս մարդը որտեղ է, և ընտրությունները կատարեցին առանց իր ներկայության, Վազգեն Վեհապարը ընտրվեց կաթողիկոս, հաջորդ օրը նա հայտնվեց և շնորհավորեց Վազգեն առաջինին, որտեղ չէր ուզում խորհրդային միություն գար, ճիշտ է ասում պարոն Մերկոյանը, մի քանի հոգի, որոնք կարող էին առաջադրել պատրիարք, հրաժարվեցին, ասեն, մենք չենք ուզում այդ երկիրը մնալ, Ամերիկայի թեմերից մեկի առաջնորդներ իրավունք ունեն, մեկը Գերմանիային Սեպու Սրբազանը համաձայնվեցին, նրանք միջները հրաժարվեցին, որտեղ պարտադիր է, որ պիտի Պոլսում ծնվածնի, Թուրքիայի հպատակ լինի, միջները հրաժարվեցին, մնացին երեքով, երկուսը դրսից, մեկը իրենցից։ Հիշում եք որևէ ազգային եկեղեցական կամ համայնքային խնդիր, որ Պոլսո Պատրիարքարանը առաջ է քաշել իր համայնքի ներսում, ժողովներ է գումարել, փորձել է լուծում տալ այդ խնդրին, լինում են առհասարակ ժողովներ տեղական։ Ես մի քանի օրինակ կարող եմ բերել, ասենք 80-ական, 90-ական, 2000-ական այնպես օրինակներ, 80-ականներից համազգային խնդիրներից կարող ենք համարել, որ շնորհք Պատրիարքի քաղաքական ժամանակ ստեղծվել է գաղթականաց հանձնախումբ, որը զբաղվել է Թուրքիայի տարբեր գավառներում ապրող հայության սերունդներին հայեցի կրթություն տալու գործով, նախորդ տարիների գործը շարունակելով և նրանց տեղափոխելով Ստամբուլ, հայեցի կրթություն տալով, հայրեն և քրիստոնեություն դասավանդելով և փրկելով շատերին, օրինակ նրանցից է
ավելի վաղ տարիներ իհարկե Հրանտ Դինքի կինը, Ռաքել Դինքը, որը հենց հայ եկեղեցու օգնությամբ է փրկվել։ Ուրեմն 90-ականներին կարևոր խնդիրներից էր կրթության հարցը, որի շուրջ տեղի էին ունենում տարատեսակ բանավեճեր եւ ձեր ասած ժողովներ։ 2000-ական, իդեպ 90-ականներին նաեւ Հայաստանի, անկախ Հայաստանի օգնելու տարատեսակ միջոցառումներ էին տեղի ունենում Պոլսոյայոց համայնքում։ 2000-ականներին ուրեմն ժողովներ, կարող եմ ասել, երկու թեմայի շուրջ, որ ես շատ ուրեմն ակտիվ հետևում էի։ Մեկը հայախոսության մակարդակի մասին էր, երբ փաստվեց, որ համայնքի 82%-ը թուրքախոս է։ Հետազոտություն անցկացվեց եւ ուրեմն սկսեցին այդ ուղղությամբ սեմինարներ, կոնֆերանսներ, հետազոտություններ եւ նաեւ ուշադրության կենտրոնում էր պատրիարքության խառնամուսնությունների հարցը։ Եվ հիմա խառնամուսնությունների թիվը կարծեմ հասել է 50%-ի։ Եվ պատրիարքությունը ակտիվորեն լցված էր այդ ազգապահպան խնդիրներին։ Տեսեք, լեզու, խառնամուսնություններ, քրիստոնեության վերադարձ, քրիստոնեական արժեքների պահպանում, ուրեմն հատկապես մատաղ սերնդի ուղղությամբ արվում էին ակտիվ քայլեր, ես հիշում եմ, խմբեր, կային խմբակներ, կային երկի, պարի, մշակութային եւ այլ, եւ անընդհատ Հայաստանի հետ կապ, Հայաստանի հայկական խմբերի փոխայցելություններ, հայաստանցի մասնագետների փոխայցելություններ, անգամ ես էլի որոշ ճակերտներ եմ բացում, անգամ պատրիարքության կարծեմ արխիվը կարգավորելու համար Հայաստանից մասնագետներ էին տեղափոխվում, որպեսզի այնտեղ աշխատեն։ Իսկ հիմա էլի թարմ, բայց տխուր օրինակ, 2015 թվականին մեր ԵՊՀ թուրքական ամբիոնից, մեր դասախոսներից, հետազոտողներից մեկը գնացել էր Ստամբուլ եւ նրան թույլ չէին տվել աշխատել Պոլսո-Հայոց Պատրիարքության արխիվում, եւ միայն Ստամբուլի համալսարանի թուրք պրոֆեսորի միջնորդությամբ հայաստանցի մասնագետը իրավունք է ստացել աշխատել 1-2 օր Պոլսո-Հայոց Պատրիարքության արխիվում։ Սա ուղղակի փաստեր են։ Ես ուղղակի կարող եմ փաստեր ավելացնել, որ Մեսրոպ Մութաֆյանը, պատրիարքը, նաև հայ գիտական գիտաժողովների էր կազմակերպում, Տարզալթարին նվիրված կազմակերպեց, Հովհանես Կոլոտին նվիրված կազմակերպեց, ես ասացի, շատ մեծ գիտաժողով եւ միջոցառումների շարք էր ուզում կազմակերպել Հակոբ Տալյանի ծննդյան 300-ամյակին, որը չհասցրեց, այդ բոլոր միջոցառումները կատարում էին մեծ դահլիճում, Պորսայի, այդ բոլորը նպաստում էին հայախոսությանը, վերադարձին դեպի մայրենի մշակույթը, շատ մեծ նշանակություն էր ինքը տալիս այդ ամենին։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար, իսկ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ այսօրվա իմ հյուրերն էին Երևանի Պետական Համալսարանի Արևելագիտության ֆակուլտետի փոխդեկան Ռուբեն Մելքոնյանը եւ Մաշտության Մատենադարանի ավագ գիտաշխատող Արմեն Տեր-Ստեփանյանը, իսկ մենք խոսում էինք Պոլսո-Հայոց Պատրիարքարանի անցյալում եւ ներկայում ունեցած դերակատարության մասին։ Կհանդիպենք։